Հանջունի, Առաքյալ, Էդիպարքա, Համլետ, Ենոք, Պոչեկ, Փրիմ եւ էլի տասնյակ մեծ ու փոքր կերպարներ, որ բեմ են բարձրացել ու կերտել իրենց կենսագրությունն այս տաղանդավոր դերարարի շնորհիվ։ Դավիթ Հակոբյան, Հայաստանի վաստակավոր արտիստ, բեմադրիչ, դերասան, ուսուցիչ ու հայրենանվեր քաղաքացի։ Նրա բեմական ներկայությունը միշտ առանձնացել է խորությամբ ու ճշմարտացիությամբ։ Յուրաքանչյուր կերպար նրա կատարմամբ ստացել է նոր շունչ, նոր իմաստ ու կենդանի հոգի։ Դավիթ Հակոբյանը մարմնավորել է ոչ միայն դասական ու ժամանակակից հերոսներին, այլև փոխանցել նրանց ներքին պայքարը, ցավն ու երազանքը, հանդիսատեսին ստիպելով մտածել, զգալ ու վերապրել։ Նրա արվեստը կամրջել է սերունդներին, նրա աշակերտները դարձել են այդ հարուստ ժառանգության շարունակողները։ Պատիվ եմ ունեցել ճանաչել Դավիթ Հակոբյանին մանուկ հասակում, ինքը մեր ընտանիքի ընկերն է եղել ու բարեկամը, հետո եղել է իմ ուսուցիչը ու ոչ միայն ուսուցիչ մասնագիտական, նաև կյանքի ուսուցիչ, չեմ դադարում ամեն օր սովորել իրենից, ամեն օր հիանալ, ամեն օր օրինակ վերցնել, եւ ինքը հատուկ ոչինչ չի սովորեցրել երբեք կյանքի մասին, հատուկ դասեր չի տվել դրա մասին, պարզապես իր իսկ ապրելաձևը, իր իսկ նվիրումը թե մասնագիտությանը, թե ընտանիքին, թե ընկերներին, թե կյանքին, թե թատրոնին, ամեն օրը դաս է, ամեն օրը սովորելու օրինակ է, նայում ես կողքից եւ ասում ես, ահա ինչպես է պետք լինել կյանքում։ Որ մեղքիս համար Տեր Աստված, խնդրում եմ քեզ, աղաչում եմ, ուշ տուր, պահեմ որբերիս։ Մանկությունը ձևավորվել է ոչ այնքան ծնողների, որքան տատիկի ու պապիկի խնամքով ու ներկայությամբ։ Այդ տարիները կազմել է նրա կյանքի ազդեցիկ շրջանը, որովհետև հենց նրանցից է արտիստը սովորել լինել աստվածասեր, աշխատասեր ու համբերատար։ Ես հորս հետ շատ ավելի քիչ եմ շփվել, քան պապիս եւ տատիս, որովհետև ես մանկապարտեզ չեմ գնացել եւ ամբողջ օրս անցել է իրանց հետ։ Պապս դաժան կյանք ապրած մարդ, Սիբիրներ եւ այլն, երաժիշտ, որը այդպես էլ չկարողացավ մտնել պրոֆեսիոնալ դաշտ, դեռ կյանքը ուրիշ ձևի դասավորվեց, ստալինյան ռեպրեսիաներ եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն։ Մեծացել է բազմանդամ ընտանիքում, ջերմ ու հարազատ միջավայրում։ Երկար ժամանակ հաշտ ու խաղաղ նույն հարկի տակ ապրել են հորեղբոր ընտանիքի հետ կիսելով առօրյան հոգսերն ու ուրախությունները։ 8 երեխա առանց բաժանարար գծերի ու տարբերության։ Մեր բակում նաև ապրում էին հորեղբորս ընտանիքը եւ եւս 4 երեխա այնտեղ, այսինքն 7 տղա, 1 աղջիկ, դա էր մեր ընտանիքը։ Մենք շատ ուշ կիսվեցինք, նույն հարկի տակ էինք ապրում, հետո մենք երկրորդ հարկը պապս սարքեց, ավարտեց եւ մենք տեղափոխվեցինք երկրորդ հարկ, բայց մեկ է, մեզ համար տարբերություն չկար, որի տանն ես, որտեղ քունը տանում էր, այնտեղ էլ քնում էիր, չկար այդ տեսակ բան, որտեղ սոված էիր, այնտեղ էլ հաց էիր ուտում։ Այսպիսի մթնոլորտում անխուսափելի էր ձեռք չբերել այնպիսի բնավորության գծեր, ինչպիսիք են համբերությունը, հոգատարությունն ու փոխըմբռնումը, այն, ինչ օդ ու ջրի նման անհրաժեշտ է արտիստին։ Այսպիսի ընտանիքում է հնարավոր գնահատել միասնականության ուժը, իսկ ինչ է թատրոնը, եթե ոչ արվեստների միասնություն։ Այդ տարիների ջերմ հիշողություններն ու մարդկային հարաբերությունների խոր ըմբռնման կարողությունը հետագայում պարզորոշ արտացոլվել է նրա ստեղծագործական աշխարհում, կերպարներին հաղորդելով անկեղծություն ու մարդկային պարզություն։ Ինչ պետք է։ Ես համոզված եմ, որ ինչ-որ կենթանի արարած կա։ Ինքն երևույթներից է, որ իր հետևից միշտ պետք է գնալ, իր խոսքի հետևից պետք է գնալ, իր դերերի հետևից պետք է գնալ, պետք է իրանից սովորել ինչպես լինել բեմում, ինչպես խոսել բեմում, ինչպես խոսել էկրաններից, ինչպես առհասարակ հարցազրույց տալ,
այնքան բան կա սովորելու պարոն Հակոբյանից, շատ, ու մենք շատ երջանիկ ենք, որ պարոն Հակոբյանը մեր ավակ սերունդի ամենավառ, ամենապայծառ ներկայացուցիչն է մեր թատրոնում եւ մեր ավակ ընկերն է։ Ես շատ համարձակ եմ ասում այս խոսքը, որովհետեւ իսկապես ինքը մեր հետ ընկերություն է անում։ Ցավոք, արտիստի հարուստ կենսագրությունը նշանավորվել է նաև ծանր ու անդառնալի կորստով։ Երիտասարդ տարիքում ողբերգական մահով կյանքից հեռացել է Դավիթ Հակոբյանի ավագ եղբայրը։ Ցավոք սրտի այդ մեծ եղբայրը շուտ մահացավ բանակում, ինստիտուտից հետո սպա էր կոչում եւ ողբերգական մահով մահացավ բանակում։ Կորուստներն ու ձեռքբերումները, կյանքի լուսավոր ու մռայլ օրերը, պատանեկան անմեղ կռիվներն ու հաշտությունները, ընտանեկան մեծ սեղանների շուրջ հավաքները, երկար ու մտերմիկ զրույցները միաձուլվելով ձևավորել են Դավիթ Հակոբյանի ներաշխարը։ Այս բազմաշերտ փորձառությունն է կոփել նրա կամքը, հարստացրել զգայական աշխարհն ու նպաստել ինքնաճանաչման ճանապարհին։ Չէ՞ որ պտուղը ծառից է ճանաչվում։ Հայրս իր, այսպես ասեմ, որ նստել է ինձ ասել է տղաս, ուրեմն լսիր, այսպես է պետք ապրել։ Ոչ, չի եղել այդ տեսակ բան։ Ոչ էլ պապս, ոչ էլ մեծ եղբայրս։ Ոչ։ Պարզապես ես նայել եմ ինչպես են իրենք ապրում։ Ինչ են անում։ Ես իրենցով եմ գնահատել։ Այս մարդը լավ մարդ է, թե վատ մարդ է, այն մարդի հետ արժե ընկերություն անել, թե չէ։ Իրենք են եղել իմ ուղղորդողները իրենց ապրած կյանքով։ Եվ ես միշտ ասում եմ, որ լավագույն դասերակցությունը դա սեփական օրինակն է։ Երբ որ տղասուտի ինստիտուտ ընդունվեր, դրա հետ կապված եմ ասում, հենց կինս ասեց, այ քո տունը շինվի, ում հետ ասես աշխատում ես, պարապում ես, որ ընդունվեն ինստիտուտ։ Տղա տեսա ընդունվում է, ինչու չես զբաղվում հետ, ասում, ոնց չեմ զբաղվում։ Ոնց ես զբաղվում։ Քանի տարի ինքը ինձ հետ ապրում է։ Դրանից ավելի լավ զբաղմունք նրա հետ։ Սա է այդ մեծ խորհուրդը։ Տեսնել, գնահատել, հասկանալ եւ ընտրել։ Ինչպես սկսվեց դեպի թատրոն ու դերասանական արվեստ Դավիթ Հակոբյանի ճանապարհը։ Որն էր պահը, երբ հասկացա, որ արտիստ լինելը պարզապես մասնագիտական ընտրություն չէ, այլ կոչում ի վերուստ։ Վաղ հասակում Դավիթ Հակոբյանը երբեք չի երազել դերասան դառնալու մասին։ Թատրոնի զարմանահրաշ աշխարհ նրան ուղղորդել է ավագ եղբայրը, մի օր ձեռքից բռնած արվեստի դպրոց տանելով։ Հենց այդտեղ էլ որոշվել է նրա ճակատագիրը։ Հրաշալի վարպետներ էին հավաքված այնտեղ։ Ռեյիսուրայի դասատուն Գրիգոր Մկրտչյանն էր, ոչ ավել, ոչ պակաս։ Լևոն Թուխիկյան, նրա կինը Անելկա Գրիգորյան, Տիգրան Մխիթարյան, դերասանի վարպետության դասախոսներ էին եւ բեմական խոսքի։ Լևոն Աթոյան, օպերատոր, օպերատորություններ սովորեցնում, գրականագետներ ունեինք շատ լավ, նրանք այդ տեսություն էին սովորեցնում եւ կար նկարիչ Էդվարդ Խարազյանը, որոնք էլ մեծ նկարչություն էին։ Մենք ամեն ինչի հետ շփվում էինք՝ օպերատորություն, նկարչություն, գրականություն, բեմական խոսք, ռեժիսուրա եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ ինձ տարավ այդ դպրոցը։ Այդպես խրվեցի։ Դավիթ Հակոբյանն արդեն բարակված էր արվեստով։ Գեղագիտական կենտրոնում նրա սովորածը, ճանաչածը, բացահայտածը, անխուսափելիորեն ու ներքին տրամաբանությամբ մղեցին նրան դեպի հաջորդ կարևոր հանգրվանը՝ Թատերական ինստիտուտ, որտեղ արդեն նա ոչ միայն պետք է շարունակեր իր կրթությունը, այլև ձևավորվեր որպես արվեստագետ։ Հստակ աշխարհայացքով, խոր մտածողությամբ ու սեփական ստեղծագործական ուղին կերտելու պատրաստակամությամբ։ Միշտ աշխատել ենք իրար հետ, իբրև ինքը ռեժիսոր, ես դերասան, երկուսով դերասան, ուրիշ ռեժիսորի մոտ, ռեժիսորների, բայց վերջերս ինձ հնարավորություն ընձեռվեց աշխատելու իր հետ, իբրև ես բեմադրիչ, ինքը դերասան, ջին խաղը ներկայացումն էի բեմադրում եւ Դավիթ Հակոբյանը գլխավոր հերոսն էր։ Աշակերտի պես ինձ լսում էր, հակառակը պիտի լիներ, չէ, ես էի աշակերտ։
բայց ես բեմադրիչն էի եւ նա ուշով լսում, կատարում։ Գիտեք, կան դերասաններ, որոնք թույլ ասել մեծամտություն են դրսևորում եւ այսպես վերևից են նայում սկսնակ բեմադրիչին կամ իրենից տարիքով փոքր բեմադրիչին, ամփորձ բեմադրիչին եւ ասում են ես դա կանեմ։ Այս տեսակ խոսք ունենք մենք դերասաններս, ասում ենք բեմում ուզես։ Հակոբյանն այդ տեսակ բան չունի, այդ պահին պիտի անի։ Այդ պահին պիտի անի, նա դա իր համար է կարևոր, իր համար իբրև պրոֆեսիոնալ մարդու։ Ընդունվելով Գեղարվեստաթատերական ինստիտուտ Դավիթ Հակոբյանի համար սկսվել է մի նոր, առավել ոճրորոշ շրջափուլ։ Սովորել է վաստակաշատ ռեժիսոր Մարատ Մարինոսյանի ղեկավարած արվեստանոցում։ Վարպետը նրան փոխանցել է ոչ միայն բեմական հմտություններ, այլև արվեստի հանդեպ խոր ընկալում եւ ստեղծագործողին հատուկ պատասխանատվություն։ Մարատ Մարինոսյանի ուսանողը լինելը եւ պատիվ է, եւ օրհնություն, որովհետեւ նա բացառիկ ուսյալ անհատ էր։ Տաղանդավոր ռեժիսոր, Հայաստանի ազգային հեռուստատեսության հիմնադիրներից մեկը, գեղարվեստական ղեկավար մի քանի թատրոններում, տասնյակ բեմադրությունների հեղինակ եւ բազում ճանաչված թատերական գործիչների ուսուցիչ ու վարպետ։ Ահա, Դավիթ Հակոբյանին վիճակված էր լինել նրա սիրելի ուսանողը։ Քայլող էնցիկլոպեդիա, տաղանդավոր մարդ։ Մինչև հիմա օրինակ MC զգացողություն ունեմ, թե այստեղ նստած լսում եմ ես ինչ եմ խոսում, որ հանկարծ մի հիմար բան չխոսեմ։ Միշտ այդ զգացող, ինքը միշտ ինձ է տա, միշտ ինձ է տա։ Ու այդպես առաջին տարին հիասթափված էի, ոչինչ չէր ստացվում մոտս, հետո Մարատ Մարինոսյանը ինչ-որ բան արեց, չգիտեմ, մի զաշոլկա անջատեց, միացրեց, չգիտեմ ինչ արեց, ստացվեց ու այդ օրը ես 25 րոպե իր հանձնարարությամբ էտյուդ արեցի եւ ուսանող ընկերներս ծափարում էին ինքն հապարտ նավիներս պես որ կարողացավ բացահայտել վերջը ու այդ օրվանից ես ազատոր չունեմ։ Ուսուցչի ու աշակերտի ստեղծագործական կապը ձևավորեց մասնագիտական հենքն ու աշխարհընկալման կերպը, որ հետագայում պետք է դառնար Հակոբյանի բեմական մտածողության առանցքը։ Մարինոսյանի դպրոցը սովորեցրեց նրան տեսնել կերպարի խորքը, գնահատել մանրուքն ու արվեստում պահպանել ճշմարտացիությունը։ Այդ տարիները դարձան այն հենարանը, որի վրա պետք է կառուցվեր նրա հետագա ստեղծագործական ուղին արդեն մեծ բեմի պահանջների ու փորձառությունների մեջ։ Այսօր թատրոնում, եթե մենք իր ուսանողները, իր աշակերտները որոշակի տեղ ենք զբաղեցնում հայ թատրոնում, դա ամբողջապես կարող եմ ասել իր իսկ շնորհքն է, որովհետև սովորեցնում էր ինչպես պետք է ապրել թատրոնում։ Ոչ միայն բեմում խաղալ, դրանք արդեն փեշակ է, դա արդեն աստվածային շնորհ է, բայց լինել, բնավորությամբ լինել թատրոնում դա էր սովորեցնում։ Որ պահին է պետք լռել, որ պահին կարելի է մի բանն էլ անտեսել, մեկը զիջել, որ պահն է արդեն եկել գուցե հեռանալու, դա էլ պետք է հասկանաս, այդ ուժը, որը միշտ դժվար է թատրոնում ունենալ երբեմն գայթակղությունը միևնույնն է մեծ է, արտիստ ես, ուզում ես անընդհատ երևալ, բայց Դավիթ Հակոբյանից սովորել եմ նաև, որ պահին է պետք ամենաբերկրալի, ամենագեղեցիկ պահին, որպես դերասան դադար տաս եւ ասես ես սա այլևս չպիտի խաղամ կամ այս տեղում այլևս չպիտի լինեմ։ Ի պատիվ իրան պիտի ասեմ, որ այսօր մեր թատերական իրականության մեջ իր աշակերտները շատ են։ Իր ուսանողները շատ են եւ գրեթե բոլոր թատրոններում մենք կարող ենք տեսնել իր ուսանողներին։ Եվ ես այն եզակի երջանիկներից եմ, որ պատիվ եմ ունեցել ուսանելու, սովորելու պարոն Հակոբյանի արվեստանոցում։ Դավիթ Հակոբյանի դերասանական գործունեությունը սկիզբ է առել Հենրիկ Մալյանի թատրոնից։ Մալյանի հետ նրա համագործակցությունը շրջադարձորեն փոխել է արտիստի բեմական գոյակերպը։ 1980 թվականին Դավիթ Հակոբյանը մասնակցել է Հայֆիլմ կինոստուդիային կից կինոդերասանի թատրոն ստուդիայի հիմնադրման աշխատանքներին, որն այսօր արդեն Հենրիկ Մալյանի անվան թատրոնն է։ Այստեղ նա աշխատել է բավականին երկար, մինչև 1990 թվականը։ Այդ տարիները նրա համար դարձան մեկ այլ բացառիկ կարևոր դպրոց, ձևավորված ժամանակի ամենահեղինակավոր հայ ռեժիսորներից մեկի Հենրիկ Մալյանի կողքին աշխատելու շնորհիվ։ Այստեղ նա ոչ միայն կատարելագործեց իր դերասանական ու բեմադրական վարպետությունը, այլև խորապես ըմբռնեց կինոյի ու թատրոնի ներքին օրենքները, կերպարի կառուցման նրբություններն ու արվեստի հանդեպ ազնիվ, խստապահանջ վերաբերմունքը, որովհետև Մալյանի նման մեծության հետ աշխատելը նրա համար եղել է պատիվ եւ պատասխանատվություն։
Այդ համագործակցությունը շատ բան է տվել նրան, ամրապնդելով ուրույն տեղը հայ թատրոնում։ Եվ այդ խանդախի նորից պիրավորանք, կրկին, խսված ու գավազանցում է, գավազանցված է, թողեք ասում եմ, գավազանց է։ Ես դարձա հիմնադիրներից մեկը, ցավոք սրտի առաջին ներկայացմանը չհասցրեցի մասնակցեմ, որտեղ ինձ տարան բանակ, որից հետո եկա նույնից վերադարձա իմ թատրոն, մինչև 91 թիվը մնացի Մալյանի թատրոնում։ Եվ դա էլ մի հսկայական փորձ էր ինձ համար Հենրիկ Մալյանի պես այդ հզոր արվեստագետի մեծ հայի հետ ապրելը։ Ամբողջ կյանքում սովորել եմ, շարունակում եմ սովորել։ Ամբողջ կյանքում աշխատել եմ և շարունակում եմ աշխատել։ Շատերին հեշտ է թվում, դժվար աշխատանք է, բայց չէի ասի թե անշնորհակալ։ Դահլիճում միշտ մի քանի հոգի լինում են, որ քեզնից գոհ են, ու եթե նույնիսկ մեկ հոգի շնորհակալ է, դու գործդ արել ես։ Դավիթ Հակոբյան։ Ինչ կերպար որ խաղում է, այդ բոլոր իր մեջ կան։ Հավատացած եղեք, այդ գթասրտությունը, ջղայնությունը, ներողամտությունը, այդ տղայական այդ բաները, որ կա իր մեջ, այդ էլ կա իր մեջ, այդպես կարող է ջղայնանալ ձեռքով խփի սեղանին։ 1990 թվականին միացել է Անիվների վրա թատրոն ստուդիայի ստեղծագործական թիմին, աշխատելով որպես բեմադրիչ։ Մեկ տարի անց հիմնադրել է Եռանկյունի թատրոն ստուդիան։ Միշտ դեգերումների, ստեղծագործական փնտրտուքների մեջ է եղել, փորձելով կերտել իր ձեռագիրն ու ոճը։ Մի քանի տարի անց Դավիթ Հակոբյանը միանում է Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնի ստեղծագործական խմբին, իր կյանքում բացելով ևս մի կարևոր էջ։ Այս թատրոնը ժամանակի ընթացքում դարձել է նրա հարազատ տունը։ Բազմաբնույթ է եղել ու շարունակվում Դավիթ Հակոբյանի ստեղծագործական ուղին 1992 թվականից մինչ օրս հիանալի ու մեկը մյուսից տարբեր կերպարներ է կերտում Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնում, որտեղ նաև բեմադրել է մի շարք ներկայացումներ։ Իսկ 2000-ից մինչև 2003 թվականները եղել նույն թատրոնի տնօրեն։ 2006 թվականին ղեկավարել է Գասպար Իփեքյան եւ Արեգ թատերախմբերը Լիբանանում, Բեյրութում։ 2006 թվականից մինչև 2013 թվականները ղեկավարել է Երևանի պետական կամերային երաժշտական թատրոնը։ Այժմ էլ որպես դերասան աշխատում է նաև Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում։ Հայաստանում չկա թատրոն, որ իմը չլինի։ Չկա այդ տեսակ թատրոն։ Հավասարապես ուրախանում եմ բոլորի հաջողություններով, հավասարապես տխրում եմ անհաջողություններով։ Եվ այդպես մինչև հիմա շարունակում եմ եւ փառք Աստծո վերջապես մեր տունը ունեցանք։ Երկար տարիների ցավոք սրտի Սոսը չտեսավ դա։ Սոս Սարգսյանը չտեսավ դա, բայց ինքը մինչև վերջ հավատաց, որ լինելու է։ Համազգային թատրոնում պիտի խաղար մի գավաթ բարությունը, այնտեղ փրիմի կերպար կար։ Դե այն ժամանակ բաներ, մետրոյով էինք գնում գալիս, մեքենա չունեինք եւ այլն։ Մի ամբողջ օր ինձ մետրոյից այս կայարանից այն կայարան ենք գնում, հետո նորից վագոն ենք փոխում, հետո նորից գնում ենք։ Համբերությունս հատավ ասում եմ, Դավիթ ջան, ինչքան պիտի էս մետրոներում մանկանք, էլի չեմ ուզում ուրիշ զրույցի բան դառնա, որ չվիճենք իրար, որովհետեւ նյարդայնացել եմ արդեն։ Ասում են նայի են լրագրավաճարին, որ անձեռոցիկներ ա վաճառում, ծամոն ա վաճառում, ասում եմ նայեցի հետո ուշադիր նայի։ Դա մի մարդ էր, շատ կիրթ, հավանաբար ժամանակին եղել էր պաշտոնյա, գլխարկով, փողկապով, այստեղ ուներ ամրակ իր պիջակին հագցված, հավանաբար հաշվապահ էր եղել, մտածում եմ այդպես, տաբաթը շատ կարճ, նասկիները երևում էր եւ լրագրերը ձեռքին ու բաներ անում, որ ծամոն վաճառեն, գնեն կամ անձեռոցիկ։ Եվ այսպես այս մարդուն վագոնից վագոն իջնում էր եւ մենք էլ իր հետ իջնում ենք, նստում ենք։ Հետո ես այդ մարդուն տեսա Փրիմի կերպարում։ Հակու կապը, խոսելը, իր այդ ժեստիկուլյացիան մանևրելը, ամեն ինչը նման էր այդ մարդուն, Փրիմը ստեղծվել էր։ Եվ ինքը միշտ ինձ ասում է, կյանքից վերցրու, քո կողքին մարդիկ են։
Դավիթ Հակոբյանի ձայնը սպասված ու սիրելի է ոչ միայն բեմից, այլև էկրաններից ու բազմաթիվ կրկնօրինակումներից։ Տասնյակ կերպարների նա կենթանություն ու ճիշտ հնչողություն է հաղորդում այս էլ քանի տարի։ Նրա ձայնն ու արտահայտչականությունը նույնիսկ ծանոթ ու սիրելի ֆիլմերը դարձնում են նորովի ապրող։ Իմ ճանապարհը կապույտով օծեք, որ դրախտ գնամ երեսով շիտակ։ Բավ է անալի խոսքերով կծեք, բավ է ձևանակի մաչքին գիտակ։ Որպես պրոդյուսեր ինձ համար եւս մեծ պատիվ է համագործակցել Դավիթ Հակոբյանի նման արհեստավարժ դերասանի եւ որ ամենակարևորն է անշահախնդիր ու պատասխանատու մարդու հետ։ Հեռուստասերիալներում նրա կերտած կերպարները միշտ դարձել են սիրված ու սպասված։ Սերիալը շատ կարևոր է։ Իհարկե, սերիալը դա վերջին հաշվով ժամանակին կար հեռուստաթատրոն։ Եվ ամեն երկուշաբթի երեկոյան այս հեռուստադիտողը նստած էր հեռուստաթատրոն դիտելու։ Հետո հեռուստաթատրոնը սկզբում բաներ ուղիղ եթեր էր, հետո դարձավ ձայնագրվող, տեսագրվող, հետո այդ պավիլյոնը նեղ դարձավ մի քիչ։ Հնարավորությունները քիչ եւ մի քիչ ոչ ճշմարտանման, այսպես ասած։ Դե էկրանը մի քիչ ճշմարտանմանություն է պահանջում։ Դուրս եկան նատուրա, բնություն։ Հենց դուրս եկան նատուրա, սերիաները շատացավ։ Դարձավ մի քանի սերիա, հետո ավելի սերիա, հետո դա մենք չենք օրինել, դա աշխարհում տարածված հիմնադրված եւ վաղուց գործող ժանր է, հեռուստատեսային ժանր է եւ շատ կարեւոր է։ Եվ կարեւոր է, որ սերիալում անպայման պրոֆեսիոնալներ աշխատեն։ Որքան շատ պրոֆեսիոնալներ մասնակցեն սերիալի արտադրությանը, տնօրենից սկսած, ռեժիսորից, դերասաններից եւ այլն, երաժշտության հեղինակներից, որքան շատ պրոֆեսիոնալ տաղանդավոր մարդիկ լինեն, այնքան ավելի մեծ արժեքներ կստեղծվի։ Ընտանիք, ձև, մեջ աշիճք։ Այ մենք էինք իսկական ընտանիք, ուր սեր կար, հոգատարություն, անհանգստություն իրարու համար։ Այդ ամենը անկախ իմ գործադրած ջանքերից հիմա չկա մեր ընտանիքում։ Ներիր ինձ, երանի ես էլ ձեզ հետ մնայի պլատակների տակ։ 35 տարի արդեն ուշքի չեմ գալիս, երբ հիշում եմ այդ օրերի խելագարված ամբոխին։ Իրա համար սերիալը փող աշխատելու միջոց չի։ Ինքը այդ փողը կարա այլ բանից էլ վաստակի, կարա մի հատ գովազդ նկարվի, այդ 3 ամսվա սերիալի աշխատավարձ ստանա, բայց ինքը դրանով ապրում է։ Ինքը գալիս է նստում է, իրան նայում է, ինքը իրան նայելուց ուզվում է։ Այսինքն ինքը ինչքան է վերապրում իր կերպարները, հետո իր կերպարները ուղղակի տենց կերպարներ չեն։ Այդ մարդիկ մեր իրականության մեջ ապրում են։ Պահակը կլինի, այդ խմած մարդը կլինի, պապին կլինի, բոլոր իրական մարդիկ։ Դպրոցի պահակը, որ խաղում էր մեր հարևան պահակի։ Կերպար էր խաղում, իր քերուն էր խաղում, կիլոյին քյավարցի։ Հիմիկվա պապին չգիտեմ ում է խաղում։ Մեր գյուղը, որ խաղում էր, էլ ինչ որ մեկին էր խաղում։ Կյանք ու կռիվը, որ խաղում էր, այդ լրիվ ինքն էր։ Ինչ դարձավ այդ Ստեփանյանը, որին ես նստացրի։ Ոչնչություն, բայց դրա լակոտները։ Միլիցեքն անգամ չէին համարձակվում կանգնեցնել։ Ինչ դարձան։ Նարկոմաններ։ Ջախբեր ինձ չէ, ինքդ քեզ պատասխան տուր։ Գոհ ես, որ նրան կորցրեցին ընդմիշտ։ Պատիվ եմ ունեցել դեռ շատ վաղուց պարոն Հակոբյանի հետ նույն հարթակում խաղալու ու ամեն անգամ անկախ նրանից ես ինստիտուտը ավարտել եմ, ունեմ այդ դիպլոմը, ինչ ճանապարհ եմ անցել, թե չէ, ու ոչ միայն իմ մասին է խոսքը, ես նկատել եմ, որ նաև ուրիշների հետ է վերաբերմունքը այդ տեսակ, չի դադարում անդադար քեզ տա իր ունեցած բազայից այն կարևոր բաները դերասանի համար, որ ճիշտ դրսևորում ունենա դերասանը։ Անդադար կրթում է նույնիսկ ինստիտուտից ու այդ լսարանից դուրս։ Չի ափսոսում այդ ժամանակը։ Կերպարները, որոնք Դավիթ Հակոբյանը ստեղծում է հեռուստանովելներում, անմիջապես սիրելի են դառնում ու գրավում դիտողների սիրտը։
Ինչու՞։ Որովհետև ցանկացած ոլորտում նա ցուցաբերում է արտիստին հատուկ արհեստավարժություն ու պատասխանատվություն։ Նրա կերպարներն առանձնանում են ճշմարտացիությամբ, մանրակրկիտ դերասանական շերտավորմամբ ու այնպիսի ներքին էներգիայով, որ անգամ ամենապարզ տեքստն ու պատմությունը դառնում են կենդանի ու ապրող։ Կտրիչն ադոն քշեց ալցին յայլաները ալագյասի։ Քշեց, եկավ կանգնավ կոնի առաջ Գյուլիզարի։ Թռավ ծիուց կոնի աչտին, սարկած սեպից կապեց ալցին։ Դավիթ Հակոբյանի համար կա 3 ընկերագույն արժեք՝ Աստված, ընտանիք, հայրենիք։ Պետք է գտնել այնպիսի ձևեր, որ կարողանաս եւ քո սիրելի գործով զբաղվել եւ ընտանիքիդ առջև մեղքի զգացում չունենալ։ Մարդու կյանքում երբեմն էլ լինում են փոքրիկ երջանկություններ, որոնք եթե ցավ են պատճառում ընտանիքիդ, մտերիմներիդ, պետք է հրաժարվել։ Այստեղ ընտրության հարց չկա։ Պետք է հրաժարվես քո երջանկություններից հանուն ավելի մեծ գաղափարների։ Դավիթ Հակոբյան։ Նախ պապա լինելուց առաջ ինքը իմ ընկերն է ու ինձ թվում է մեր հարաբերությունների ամենակարևոր մեխը հենց դա է, որ եթե ես մի խնդիր ունեմ իմ կյանքում, եթե ես ուրախ եմ, եթե ես, չգիտեմ, մեծ խնդրի առջև եմ, առաջինը պապային եմ զանգում։ Ու զարմանալի է, բոլոր աղջիկները միշտ մամաների հետ են, չէ՞, ավելի շատ կիսվում, ես չէ, առաջինը պապային։ Ու այնպես էլ չի, որ ես հեսա գիտեմ, որ պապան ինչ-որ փրկելու է ինձ կամ ինչ-որ հարցեր է իմ տեղը որոշելու, չէ, ինքը ինձ մեզ միշտ եղբորս էլ ինձ էլ սովորեցրել է, որ մենք առաջին հերթին մեր խնդիրները ինքներս պիտի հարթենք, մենք ինքներս պիտի մեր միջով այդ մատ ասենց շունչ քաշենք ու հետո անցնենք առաջ։ Կնոջ Ադելինայի հետ ծանոթացել է Թատերական ինստիտուտում։ Վերջինս ընդունվել էր դերասանական բաժինային ժամանակ, երբ Դավիթ Հակոբյանն արդեն սովորում էր 2-րդ կուրսում։ Սկզբից սովորական մտերմություն, հետո սիրահարություն, ընկերություն, ապա հարաբերությունների լավագույն հանգուցալուծումը, ամուսնություն։ Ծանոթացել եմ մի ուրիշ ընկերուհու տանը, որի դասընկերուհին էր իմ ապագա կինը։ Հետո մի տարի հետո ինքը ընդունվեց ինստիտուտ դերասանական բաժին, ես արդեն 2-րդ դերասանական բաժնում էի, ռեժիսորական բաժնում էի, այդպես ծանոթացանք, հիշեցրեց ով է ինքը, որտեղ ես էլ ասում եմ, ծանոթա, ով, անունն էլ Ադելինա, Վանյան ազգանունով, եւ այդպես ընկերություն, հետո դառնում է այդ ընկերությունը պահանջ, հետո այդ ընկերությունը փոխվում է սիրո, հետո այդ սերը հանգուցալուծվում է վերջապես։ Ասեմ, որ սիրահարվել եմ բեմում, երբ որ ուսանողական տարիներին, ինքը հենց բեմից սկսեցի ես իրեն նկատել։ Կյանքում այդպես չեմ էլ նկատել, բայց երբ որ իրենց կուրսային աշխատանքները սկսվում են, ես տեսնում եմ գրեթե բոլորի կուրսային աշխատանքներում ինքը գլխավոր դերում էր, ասենց աչքերս փայլում եմ, ասում եմ, «Էս ինչ ուրիշ մարդ է, բեմում ուրիշ մարդ է ինքը»։ Ես այդպես էլ սիրահարվեցի իրեն, սովորեցի իր ներկայությունը իմ կյանքում։ Այն սեր առաջի հայացքից որ ասեմ, այդպես չի եղել։ Ես սովորել եմ իրեն, իր ներկայությունը իմ կյանքում, իր խորհուրդը իմ կյանքում, իր փիլիսոփայությամբ ապրելը եւ շատ հեշտացել է իմ կյանքս իր հետ։ Եթե ես այսօր կայացել եմ, իմ վարպետներին դնեմ մի կողմ, մյուս կողմից էլ ինքը, եթե չլիներ, չէր լինելու այս ամեն ինչ։ Չափազանց համբերատար, եւ նեղության մեջ, եւ լիության մեջ, ոչ շատ շվայտ, միշտ մեջքիս է եղել, մինչև հիմա, նույնիսկ հագուստս չեմ կարողանում արդեն առանց իրեն հագնել, պետք է թույլ տա այդ շորը հագնես սրա հետ, նրա ասում եմ, այ ցավտամ, սա նկարչի դրած հագուստ է էլի, ես հատուկ, չէ, լավը չի դա, մեկ կապրիզ անում հետս վիճում ապանեսյան, բայց դա, այո, կինը ընտանիքը ընդհանրապես տարիներ հետո ես հասկանում դա վերջին հաշվով։ Սկզբում գրականության մեջ կարդում ես, բայց դա չես հասկանում, ինչ ուզում ես արա։ Ամենամեծ արժեքն է քո կյանքում։ Եթե ունես ամենամեծ արժեքն է, որը ասոցացվում է հայրենիքի հետ։ Ուրիշ ոչ մի բան, ընտանիք։ Զավակները նույնպես իրենց ճանապարհը գծագրել են արվեստի բնագավառում։ Դուստերը սովորել է թատերագիտության բաժնում,
որդին հեռուստատեսային ռեժիսուրային։ Պապան այս վերջերս կարծես թե ժամանակը ասենց ավելի շատ փորձի լցնի իր այդ զբաղվածությամբ ու ես դրանով շատ ուրախ եմ, որ ինքը կարողանում է ամեն ոնց կարծես թե ուզենա ամեն բան հասցնի հիմա։ Ես երբեմն ասում պապա, բաներ կա, որ պիտի հրաժարվես, ախր այս թատրոնում ես, հետո այն թատրոնում ես, հետո այս դերն ես, երբեմն ջղայնանում եմ, ասում ախր դու սպառվում ես, չի կարելի, հետո էլ ուրախանում եմ, ասում չէ, այս մարդը ինքը գիտակցում է, որ ժամանակը շատ կարճ է ու փորձում է այդ ժամանակի մեջ անել այն ինչ որ իրան տրված է որ պիտի անի։ Իհարկե դրանից ընտանիքն ավելի շատ դժում, բայց մենք ըմբռնումով ենք մոտենում դրան, որովհետև հասկանում ենք, որ մենք հասարակ մարդու կողքին չենք ապրում եւ մեծ պատասխանատվությամբ այդ ամեն ինչը կրում ենք։ Ես ուզում եմ ինքը երկար ապրեի, որովհետև մեր ցեղում մի տեսակ չվայելելու խասյատ կա։ Ոչ մեկ չի վայելել։ Միշտ ասում եմ, մենք չենք հասցնում իր հետ ապրենք։ Ու մենք իրան նվիրել ենք հանրությանը։ Որ մեկ ասում են, գալիս են ասում են, օй պապա, բան, ասում եմ, հա, ես իհարկե իրան չեմ հասցնում տեսնել, բայց ես նաև համակերպվել եմ, որ ինքը մենակ մերը չի։ Շատ դժվար բան է այդ։ Բայց պիտի համակերպվես, որ իր ուսանողները իր հետ ավելի շատ են լինում, իր թատրոնի ժողովուրդը ավելի շատ է լինում, նկարման տաղավարը ավելի շատ է լինում, բայց նաև ուրախանում եմ, որ օրինակ ես կարիք չունեմ իր ծննդյան օրը Facebook-ում գրելու, չունեմ ես այդ կարիք, կամ նշելու, կամ հպարտանալու իրանով, այնքան մարդ է իրանով հպարտանում, որ ես ուղղակի դրանից ուզում եմ։ Դավիթ Հակոբյանն արվեստային բացառիկ դեմքերից է, ում կյանքն ու ստեղծագործությունն անխզելիորեն կապված են բեմի, կինոյի ու հեռուստատեսության հետ։ Նրա կերպարները, մեծ ու փոքր, դասական ու ժամանակակից, միշտ ունեն կենթանի շունչ, խոր զգացում ու անփոխարինելի հմայք։ Միշտ նվիրված իր գործին նա վարպետորեն է համատեղել կրթելու ու ստեղծագործելու իր առաքելությունը, թողնելով լավ ժառանգություն։ Այսօր էլ Դավիթ Հակոբյանը շարունակում է հիացնել իր բազմաբնույթ կերպարներով, հանդես գալով ինչպես բեմում, այնպես էլ կինոյում եւ հեռուստատեսությամբ։ Շարունակվում է նրա ստեղծագործական առաքելությունը։ Վստահաբար կարող ենք ասել, նա այն արտիստն է, որ կանգնած է ժամանակակից արվեստի հիմքերում։ Գնահատենք ազգային արժեքների պահպանման գործի լծակիցներին։ Կհանդիպենք